Şnuravurum. Լավի։ Մենք ինձ եզեք շնորհավորել։ Դե իրականության մեջ իրոք շնորհավորելու է։ Հա, ով ինչ ուզում է ասի, ով ինչպես ուզում է մտածի։ Անկախությունը յուրաքանչյուր անձի համար դեր կարևոր ապրում, դեր կարևոր իրավիճակի, կարգավիճակի, ելուր մնաց ազգերի համար։ Ցավոք սրտի Աստված ի սկզբանե ազգերին ստեղծել է անկախ։ Հա, թողել է, որ ազգերը անկախ լինի, ինչպես որ անհատներին է թողնում անկախ մարդկանց։ Բայց մենք ենք որոշում փչացնել այդ անկախությունը, երկրի բնակչությունն է որոշում փչացնել։ Եվ փչացնում է ինչպես։ Մեկը մյուսի վրա իշխանություն բանեցնելով։ Այն ինչ Աստուծո կանքն է, որպեսզի իր իշխանությունը տիրի, իր առաջնորդությունը տիրի ամբողջ աշխարհի վրա։ Ցավոք սրտի դա երևի թե հնարավոր չպիտի լինի, որովհետև միշտ այդ ազատ ընտրության մեջ ավելի լայն առումով ազգային բախումներ են տեղի ունենում։ Եվ երբեմն այդ ազգային բախումների շահերը կամ նպատակները չեն համապատասխանում, գրեթե մեծամասամբ չեն համապատասխանում Աստուծո կամքին։ Ուրեմն պատերազմների հիմքը Աստված չէ տալիս իրականության մեջ, պատերազմների հիմքը մենք ենք տալիս։ Աստված երբեմն մեզ ուղղորդում է արդար պատերազմ ունենալու մեջ, արդար պատերազմ ունենալու, որովհետև երկու կողմերից մեկը անարդար է։ Բայց անկախությունը այդ առումով մեզ ձևավորում է մեր արդարության մեջ, մեզ ձևավորում է մեր նախընտրած արժեքների և գաղափարախոսությունների մեջ։ Եվ Հայաստանի Հանրապետության անկախությունը ըստ երևույթին ինձանից ավելի մեծ է, այդ ավելի լավ պիտի գնահատեք և արժևորեք, որովհետև դուք տեսել եք անանկախություն և հետո անցում եք արել անկախության մեջ։ Ես երբեմն որպես երիտասարդ լսում եմ, երբ մարդիկ ասում են, էս սովետի ժամանակ ինչ լավ էր, էս կար, էս կար, էս կար, էն կար, էն կար, ուրեմն արդար է իրենց ասածը և ճիշտ է իրենց ասածը, որովհետև երբ մարդը ապրում է նյութականի հիմքով, անշուշտ լավ է, որովհետև էս կար, էս կար, էն կար, էն կար, բայց չէ որ միայն այդ նյութականով մենք տեսնում ենք, որ ոչ մի կայսրություն, ոչ մի իշխանություն չի կարող երկար գոյատևել, միայն նյութականով։ Տեսեք մեծ հզոր կայսրությունները, որոնք եղել են պատմության մեջ, բազմակրոնության պատճառով, հա, հավատքի նկատմամբ սխալ դիրքորոշման պատճառով և նյութականի վրա շեշտադրման պատճառով երբեմն կորցրել են այդ հզորությունը, երբեմն կորցրել են այդ հզոր թակավորներին։ Հետևաբար շատ կարևոր է անկախության մեջ և ճիշտ խաղաղ ապրելակերպի մեջ ճշմարիտ արժեքները ընտրել, ճշմարիտ արժեքները։ Այսօր ամբողջ աշխարհը գնում է նյութականացման, ամբողջ աշխարհը գնում է, հա, նյութի աստվածության, այսպես ասած, նյութի պաշտամունքին։ Եվ մենք որպես ազգ ամեն անգամ անկախության տոնը նշելիս և ուրախանալիս պարտավորություն ունենք հասկանալու, որ անկախությունը նյութական պարգև չէ մեզ, նյութականի բարօրության պարգևը չէ մեզ, նախ և առաջ անկախությունը այդ ոգևոր անձի, ազգի ազատ լինելու գաղափարն է, իսկ ազատությունը նյութով չէ պայմանավորված, դրամով չէ պայմանավորված, որովհետև բազմաթիվ հարուստ մարդիկ կարող է անազատ լինել, գոնե իրենց հոգու մեջ անազատ լինել, բռնված լինել, ձերբակալված լինել, ելուր մնաց արտաքինը։ Ուրեմն սիրելիներ, ինձ համար անկախությունը դա մեր ազգային հոգեվիճակի ազատության տոնն է, մեր ազգային կարգավիճակի վերանայման տոն։ Եվ եթե ես որպես երիտասարդ այս երկրի քաղաքացի ամեն անգամ չեմ անդրադառնում այն գաղափարին, որ լավ ազատությունը ինչ տվեց ինձ ու իմ ընտանիքին, և հաջորդ կետը, ես ինչ կարող եմ տալ այդ ազատությանը, ես փչացնում եմ այդ ազատությունը, փչացնում եմ այդ անկախությունը։ Ուրեմն ես կարծում եմ, որ յուրաքանչյուր առավել ևս երիտասարդի պարտքն է այսօր, որպեսզի տա իրենից ինչ-որ մի բան այս անկախությանը, տա նոր շունչ, նոր որակ, նոր կարգավիճակ, բայց հոգևոր, ոչ նյութական։ Գեղեցիկ համերգներ պետք է, լավ միջոցառումներ պետք են կազմակերպել, պետք է այդ ամեն ինչը, որովհետև դա մեր արտաքին տոնակատարությունն է, մեր ներքին ապրումի արտաքին արտահայտությունն է։ Շատ լավ է, փառք Աստծո, որ մենք ի վիճակի ենք և կարող ենք նման միջոցառումներով ավելի գեղեցկացնել մեր անկախության տոնը։ Բայց նախ և առաջ յուրաքանչյուր մարդ պետք է իր հոգու մեջ միջոցառում անի։
Նախ եւ առաջ մենք պիտի իրապես արժեվորենք այդ անկախությունը, հասկանալով, որ դա Աստուծո պարգևն է հայ ազգին, որովհետեւ շատ ազգեր մեզանից էլ ավելի հզոր պատմության մեջ, մեզանից էլ ավելի մեծ հետք թողած պատմության մեջ այսօր չկա։ Ինչու? Որովհետեւ Աստուծո պարգևը չեն գնահատել ըստ երևույթին։ Բայց մեր առաքելությունն է, որպես ազգընդդիր, աստվածընդդիր ժողովուրդ, ազգ, ինչպես առաքյալն է ասում, մենք տեսնենք այդ պարգևը։ Եվ այսօր յուրաքանչյուր մարդ, մինչև այդ միջոցառման շեմը անցնելը, արդակին միջոցառման, իր ներքին միջոցառումը անի, իր աղոթքան, ասելով, որ Տեր հաստատուն և անսասան պահիր հանրապետությունը հայոց, եկեղեցին հայաստանյաց, հա, գլուխները եկեղեցվո և պետության, այսինքն այն մարմինները, որոնք մեզ պիտի կառավարեն և մեզ պիտի առաջնորդեն անկախության մեջ, պետք է, որ տիրոջով այդ օրդության մեջ լինեն։ Եվ դրա համար մենք պետք է աղոթենք, որպեսզի այդ օրդությունը իջնի, այլապես չպիտի լինի այն, ինչ որ պետք է, պիտի լինի հաճելի, պիտի լինի պիտանի այդ ամեն ինչը, բայց եթե մենք չենք աղոթում մեր ղեկավարների համար, մեր առաջնորդների համար, թույլ է դառնում այդ ամեն ինչը, թույլ և միասնականությունը կորցնում։ Ուրեմն, սիրելիներ, անկախությունը դա մեղքից ազատագրումն է անձնային ապրումի մեջ, բայց անկախությունը նաև ազգի ազատագրումն է ավելորդություններից, ազգի ազատագրումն է հարևանների ճնշումներից, ազգի ազատագրումն է ներքին փչացած վիճակից, ներքին խեղաթյուրված վիճակից, այսինքն ամեն ինչից ազատագրումն է հոգևոր կյանքի մեջ և հոգևորից դեպի մարմնավոր կյանք անցնելու մեջ։ Մեր ազգը հոգևոր է և մարմնավոր է, որովհետև ավետարանի մեջ ասում է՝ «Տուր Կայսրինը Կայսրին և տուր Աստծուն Աստծուն»։ Ուրեմն մենք պիտի հասկանանք, որ մեր ազատությունը և անկախությունը միայն մարմնավոր անկախությունը չէ և միայն թղթով հռչակված անկախությունը չէ։ Մեր անկախությունը և հոգևոր է, որովհետև Աստծունը պիտի տանք Աստծուն, և մարմնավոր է, որովհետև Կայսրինը պիտի տանք Կայսրին։ Ուրեմն այս երկու ուղղությամբ է քրիստոնյական երկիրը պահում իր անկախությունը անսասան և ամուր, և կարողանում է և Աստծունը տալ, և Կայսրին։ Եվ մինչև փողոց դուրս գալ միջոցառում անել, իմ խնդրանքն է, գոնե դուք որպես մերան ամեն մեկը ձեր աղոթք արեք այս ժողովրդի, մեր ժողովրդի, մեր հանրապետության համար, որովհետև այդ է հոգևոր պարտքը, որ պիտի տանք, փառք և փողոցություն հայտնենք Աստծուն, որ մեզ պարգևել է այդ անկախությունը։ Եվ հետո դուրս կգանք միասին փողոց և ուրախանանք և միջոցառումներին էլ կմասնակցենք, Կայսրինը տալով Կայսրին։ Ուրեմն այս երկու ճյուղերը պետք է պահեցնել, թող Աստված օրհնելով օրհնի, անսպառ ձևով շենացնի և զորացնի մեր երկիրը, որովհետև Աստծո օրհնության կարիք ունի, Աստծո զորակցության կարիք ունի, և կարիք ունենք տեսնելու այն ճշմարիտ առաջնորդությունը, որ Աստված տվել է հայ ազգի համար, չէ՞ որ Սուրբ Գրիգոր Լուսավորչով այդ գեղեցիկ և հրաշազարդ տեսիլքով Աստված հաստատեց մեր մեջ իր ներկայությունը, վերահաստատելով մեր հավատքի ամրությունը մեր կյանքի մեջ։ Ուրեմն թող այդ հաստատուն տեսիլքի արդյունքը շարունակի պտղաբերել, որպեսզի մենք այդ պտուղներով կարողանանք ցույց տալ, որ մենք ընդրյալ ժողովուրդ ենք, Աստուծո ժողովուրդ ենք, ընդրած ազգ ենք և քահանայություն ենք, այսպես ասած, առաքյալի խոսքերով, և դա կլինի իսկապես ճշմարիտ անկախության արժևորը։ Շնորհավոր բոլորիս անկախության տոնի արտիվ, լինենք անկախ ներկուս, հետո արդյունքից։ Աստված օրհնի ձեզ։ Ձեզ կարող։